Karnan vararats yetineman. Harvel tarats vele tiplisi şukan. Şin tiflis. Harvel ki giriz kuhi. Hapkasun karak. Nurt bayıl kiye perçanki baştahandes. Ağmı kume kin şukan. Deşbare boroşel kirapedo gezun. Harabirum, abranka gobabanum yev sakarkumen tarber gezunerov. Pratseren, hayeren, barskeren, aderbecaneren. Kin tiflis. Zvarçaban üçünleri, zahru titzahi, vartu bılguli, siravar aşuhi, yer kunvagi sirahar kavak. Tüm meclisin basari. Aşuk dostine gel, yer ki asum. Dostine gel? Ha. Şalva, lüsumiz dostine yer kum. Çiz lüsum? Günank. Mula. Bahavet ağının cuğap kutank. Bahavet ağın. İnçel öyle toğun. Günank. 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 No kardar tru varpet. Ovistun. Ovinsin o neret. İnç peşe gider. Kan heres jaheler. Jula kutin eranum. Himiz eratelu avet ağımot no karutin eranum. Meres vağın eral. Anunu tinçe vurti. Asa. Asa. Arutine. Arutine. Usta dosti. Dume zene lesi. Zene. Mezdur ka tutu. Aba vurti kis desnim. Ereset parzanis.
Devika. Ama duçasatsir te um yerke yerketsir. Var bet, yiz im yerke yerketsir. Va, ku yerke, dun avtalu bançis esurtis. Usta dosti, arutine druste asum. Na ir yerke yerketsir. Usta dosti, na aveli laverduni. Ha? Arutin, vurtis, hosk çunim. Senet astvatsature. Du gıtar kovarpetin. Yesel kta ins poharinoin. Ama asatesnim el inç unis kraz. İnçi masile. Asa. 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 İnç asim. Graz niris mer dar kyanki masine. Avedağan. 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 Ava naknir. Ava saknir. Ana sunnir. Este mı dikto, uzun ikinç hatsi sargi. Ava rutini kanu. Tipun ansat kuçen kuşa partim, astuz gidena. Dun esti inç gorzun isto, harram zada. Kac, tesnink dun oviz. Ya inç eisteri mihke. Ovi, yes avet avanin. Meke harç nogali te, dun oviz. Ya es lakot inç gorzun ikimot. Yes? Inç vuxt tizne çaraçum. Yes, aşuk dostinim. Esel im aşkertne. Piye! To mi saha çıka inç dazga yaraçiz pahile gile. Hami ku aşkerte dara. Minçes papan zvi, hos yeli. Yeske şasi, açkı da varim pahi, vorsa griu yerki vora hisser ure, desar ve çinçela, eser uzup. Avet ağa, kıga, kaşhati, bakşi, kıga. Uns vor, resam svahakı, erkut human arzatı, et kotrat zerovat vikalar. Ueli et kotrat zerovat, uberis, u inskutas,
իմացար։ Ահա ստուս, ինչ արիմի։ Արի որդի ճան, արի գնանք, արի բալամ, ախար ինչի տերինք, որ մեր ասացո, մեր խոսքով լի, գնանք, արի բալամ, արի գնանք։ Չիմ գնա, որ սպանին էլ, չիմ գնա։ Կաց սերունի, էրխին հանգիստով, լսիր, աղայիս ինչիս, էս կսակը կիս։ Միչկլի գրգնապատիկը չտակ, իս սրան չիմ տակ։ Կսակի մեջ հենց կվասացի գրգնակինը, դե վիր առում կորիր ես տեղ։ Ավետաղա, տեսնում իմ աչկերը չաղումի։ Ես դու իմ աչկերը չաղումի։ Արութին, որդիս, այսօրվանից դու ոչ թե ջուլ հակիս, այլ դուսա։ Որդի ճան, վիրջը կո ասացով էլավ, գիշերցերեք հոգիս կրակը դրացեր ունեիր, թե քյամանչայիմ ուզում, կո ասացով էլավ, երկելուց ու ասելուց ձերկ չեիր կաշում, կո խոսքով էլավ, Աստված քիզ հետ, գնա որդի, հալբատ բանին էտ է, գնա, գնա։ Տարիներ անցան տարիների հետևից, ինչպես չվող թռչունների քարավաններ։ Տասը բարեբեր աշուններ էին անցել, տասը ծաղկապտիտ գարուններ։ Հարությունը հասել էր իր վար երիտությանը, նա տեսել էր շատ չար ու բարի, իր վարպետի առաջնորդությամբ շատ երկրներ էր շրջելա, շատ արևավար ու փոշեպատ ճանապարհներ անցել։ Եղել էր Իրանում, Սարայել նադի, պատահել էր խոսքի, երգի և երաժշտության շատ նշանավոր վարպետների, շատ էր սովորել, շատ բան իմացել։ Սակայն ոչինչ նրա համար հայրենի քաղաքի հրապույրը չէր ունեցել, Թիֆլիսի դարդիման խալխի պես երկի ու երաժշտյան սիրահար ոչ մի տեղ նա չէր պատահել, ուստի միշտ էլ նա հայրենիք էր վերադարձել սրտի անհուն գարոտով, և ծանոթ ու հարազատ ունկնդիրների համար իր սիրավար և իմաստու խոսքն ու երկն էր հնչեցրել։ Ամեցեք։
Kaçerisk Batman. Bas Achilles Amuna is chin hishum. A corolia says, Yev kam Rustem. Varpet. Chevurduni sin sorvetsi. Homeros e Amunet Metzkertogi. Aha.
Սախքի պատիվը գետնովը տվեց։ Ձրացիլը խիլքը կործրել, թու մեր պատվին, այ, ինչ։ Կեման չան տուր, դոստի, դու կոգյանքումը առաջի անգամ պարտվեցին։ Այ, այ, ապսոս է, ապսոս մարդ։ Խնդրում եմ, հիմի թող ինձ հետ մրցի։ Աշխարի լավագույն երգիչներին հաղթողին ամոթ է այս ջահելի հետ մեջլիս մտնել։ Շնորհքը տարիքի մեջ է, Վարպետ Ֆաթուլլա։ Շնորհալի մարդուն տարիքը շնորհքի ավելացնում։ Պատվական երգիչ Ֆաթուլլա, խոսք չունեմ, քո համբավ աշխարից աշխար է անցել, բայց որպեսզի մեր քաղաքի երիտասարդ գուսանը չվշտանա, ահա թե ինչ եմ առաջարկում. Այս գեղեցկուհին իմ դուստրն է։ Մաշալլա, այ մաշալլա։ Ձեզանից նա, ով այստեղ է վետ, նրա պատվին մի գեղեցիկ երգ օրինի, հաղթությունը նրան։ Ընդունելի է, ամիլախվար պաշայի պայմանը արդար է, աշողը թե գոզալի գեղեցկությունը չկարողանա գովաբանել, են աշողությունը նման է անաղուն ջրաղացի։ Milovanar
سیرون نرسونیز امل سیرون سیرت سیرونی کیز نیزمین اونت چه گوه سیرا ایرکی دف تاریز دون نرو یه اون باده بود خسکیت نچمده تصور میرگن زکی من زیرکیش نیزمو حقی میرچین تو غیر مراتسی دیس نرو بخی اسپسی گزالین ես մեղ համարեցի իմ հորինած կախ հանգերով գովաբանել, այդ պատճառով ձեր նիզամուն դիմեցի։ Պայմանը, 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 դու պայմանը ընդունեցիր ու ինքդ էլ խախտեցիր, այժմ հերթը քոնն է երիտասարդ։ Թամամ աշխարը բդու դեկա չթողի հա شده سکه دیداری پس دور دیپونه باش نزنی تخم حق نیست تزار حق نیست گوشی نیست خو باش نزنی اندو همه کده سنوگم آسومه واش نزانی دوم پد وکان جواهری تن اختی کاشی وای کوکور تن اوین علی دون گراخ حقت گراخ مور مگراخ کی دی منا هندو عالم کارو برم تا شاروتین دو پرگچیر میر کاغاکی پاتیوا کز دیچل شتورکالم بار پیت فتولا ور هرگچیر میر کاغاک گایچ بکام آنا هون جناغا هرچرو دو حاخته چیر چه بار پیت իշտ է սազի համա մեջլիս մտա, այլ միր կախքի ու իմ վարպետի պատվի համա։ Ավի հավուտանի միշ, աշալլահ, աշալլահ։ Արութի, ուրցիս, այս որվանից դու ոչ թե սովորական աշուղիս, այլ սայաց նովա, երկի արկա։ Հայաց նովա, աշալլահ։ Hayat Nova! Hılçı Nova! Başka Hayat Nova! Başka!
Anna. Ah, takuhi. Hangi satır? Müstir. Döbe. Asayın çapıdır. Yeraz mı? Hangi çalmayı ikisin tesi? Na ortamımır. Moran azmına. Batiyes. An zor maytanı. İmastuna mayrakan sirte Anna. Nakes imastun horurtete. Yerkiç sayat novan. Ramike. Ah, takuhi. Merişkanırı meceşçem canan çoğun megin. Bor hava sarlı ninran. Miho sirayt bez Anna. Hişir gönü işkan çikovanun. Bori het betke nışan bez aysur. Yes gömerne. Bayt nara gini çem darna yerbe. Anna! Hal bir sireliz. Mihuzat bir. Kanivor, aytkan hastades kozgats munkin, uremen kanem ayn bez vor aysor desnes ko yerkçin. Ես խնդրել եմ արքային, այսօր կնշանադրության օրը արքունի գրավիրի երկիչ Սայան նովային. Թակուհի. Yerahta var be Marka. Anladım.
zavallı. Uşanın kusanı. Yes, hagortesir. Dayat, nova. Aha. Haruçum. Aha teo ve yegel hırçakavor aşuh fatullayin haktok. Sayat novan. İm vagemi baregam. Şnorak ali marka vrinz çiz morazi. Sayat nova. Anna in navirat Kocakna yerke aselemez. Ay sonra, naratsanın can tare dahtsi ora, minor yer kerkir, ipativ, merişkana dester. Min spative in samarka. Հակաուրը թուխ շատ ապրի, ես երկիչը որինեց կան սիրում ու պատվումիք, իմ ջուլ հակնելի։ Սա որ մարդ է դարը, մեր պստիկ էլ ինձ է պարտական։ Ուրեմն սայատ, դու պարտական ես ավետ աղային։ Դշմարի դնեն է արկա, որ աստուծ մի դերկսից մեկին մենակ Kuvvet tabii, mekelin
շնուկ ու մարդկութին։ Նշանակե աստված ոչ պեկի չի նեղացել։ Սայաց նովա, հիշում ես այս երկը։ Yarki kurbanim, abayin canim. Kani burcanim, yarki kurbanim, abayin canim. Artasın kanim, şad hoku canim, yaradeta Հարդասն կանիմ, շատ հոգուցանիմ, յաղադե կանիմ։ Atlas turlu zaruhas salbu dalbovon hakili satlas turlu zaruhas salbu dalbovon teri tunisas latsni suinsas urbanim ko Լցնի սինձի կաս ուրբանիմ քովով Հագ դու բախշենգաս Անիս մաստեմ ասկուս այատնովում, Հագ դու բախչենգաս, Անիս մաստեմ ասկուս այատնովում, Մուդ բախչեմ ազով, Կիսկով իմ սազով, Յար իր թիմազով, Մուդ բաղջեն նազով, կիսկով իմ սազով, յար իլ թիմազով։ Սայացնովա, դու այս ու հետև կմնաս իմ պալատում, կլինես իմ բարեկամն ու խորհրդատուն։ Թող քո երկը ինչպես երկը հազարան բլբուլի, միշտ հնչի իմ պալատի կամարների տակ ինշան և չանգության։ Սայաց, առաջարկս սրտովը չեղավ։ Արքա։ Ինձ համա մինձ ուրախութին է ծարայել քիս, համամ, թե որ իմ խալխ իմ պետք կալ չկանենամ, էլ ինչիս է պետք աստու տված իմ շնուկը։ Սայատ, դու ազատ կլինես, կգնաս ժողովրդի մեջ, երբ որ կամենաս։ Շնուրակալի մարկա, շնուրակալի։ Thank you.
արքայի կամքով սայատ նովան մնաց արքունիքում։ Սակայն նրան պալատի հետ կապողը ոչ թե երկչի պարասիրությունն էր, ոչ թե արքային և արքունիքին հավատարմաբար տարայլով պարքի և նետության հասնելու տենչը, այլ այն միակ էյակը, Աննան, որով շնչում և ապրում էր բանաստեղծը։ Նովան արքունիքում, սակայն ժողովրդի վշտերից և ուրախություններից, մրմունջներից և տրտունջներից հյուսված գուսանի երկերը չմնացին արքունիքի պարիսպների մեջ, նրանք թրան գնացին դեպի ժողովուրդը նրա հետ ապրելու և նրա հետ անմահանալու համար։ Աննա, Սայատ, դու իմ երկն էիր երկում։ Ես քեզ էի երկում, Սայատ։ Աննա, անզորելիզուս, ինչ խոսքերով կուգոպնացին, գում աշասին, շուրեղեն է, գում աշվի, սալ բիասիմ, ախար մեոր, կուտաշվի, չերանասիմ, շատ մարդքի զետ կու յաշվի, բասվունց տարի պանին,
Marais, Goza. Sayat, in gang. Arans kez, arans ko yerki yes gang chune. Sayat, yete tere kametele, bor im yek kobahte miasinini. Apa, yes kez et krinem. Ante nisht. Շնորհակալիմ Աննա, իմ սեր, իմ կյանք, Աստծո տված անգին պարգև։ Հեռանանք Սայաթ, մեզ հետևում են։ Սայատ նով են որս է դուրս էքի ուրջեր անբրնի կալա։ Չի սխալում, ջերան է իմ անգալի համա խոզ դսեքավ։ Արքունական կալվածքների կարավարիչ, հա? Ավետաղա, դու խելոք մարդես, ասա ինձ, այդ Ռամիկը ոնց դարավ արքայի կողմից սիրված մարդկանցից մեկը, արքայի ինչին է պետք նա, հա? Իշխան, դու իմ սրտից խոսեցիր. Հանգիստ եղիր. Մեզ լսող չկա, բարեկամությունը պարտավորեցնում է անկեղծ։ Դե բարեկամից ինչ թաքցրիմ, ինձ էլ դուր չէ գալի զվուրնա հեստի է, պալատումը։ Սայատն ասել է աբետաղանակը հե, շլատ, արքայական կալվացները կկողոպտի, մի օր արքային էլ կտարցնի իր պարտապանը։ Անսած լեզուն ամեն բան կասի իշխան։ Երկու գլուխ միամանի մեջ չեն էլի։ Այսպես է աշխարի բանը, արքունիքում առանց իր արտավելու չի լինի, դու չես տավի, չես գտապեն։ Ես իմ իսկևետ է դրամիկին մեջտեղից կհանեի, համա… Համա էլ ինչ? Ախր ոնց ասեմ իշխան, լիզուս կապված է։ Դե, Սայատ նով են սիրահարված է իշխանադուստրը Աննայի… Ինչ? Եվ նրա հետ ես մեղա… Լավ… Հանգստացիր իշխան, ավետաղան խելքը հացի է չի կերել, որ առանցի մանալու էկպես բանասի։ Եթե դա ճիշտ է, ապա այդ հանդուգ ընգերջին ես շղտայակապ սնդան է դել կտամ։
Arka. Ինչ է պատահել։ Հայ տարակություն։ Ձեր բարերարությունը վայելող երկիչը Սայատ Նովան անարգել է։ Ավետ աղային, որի մշակն է եղել նա մի ժամանակ։ Ոչինչ չեմ հասկանում, Բատոնեբո։ Ոչինչ չեմ հասկանում։ Ով է իմացել, որ Ռամիգը համարձակվի, այդպես խոսկացել։ Մեծահարուստ աղա մարդուն կտրել է պետ նրա լեզուն։ Ոչ միայն լեզուն, թունավոր օձ է նա։ Կանչեցեք ինձ մոտ, Սայատ Նովային։ Ես կկանչեմ տեր արքա։ Այնուամենայնիվ, ինչ պատճառով է անարգել։ Մի Ռամիգ աղջկա պատճառով, արքա։ Ինչ։ Խիստ բարկացած եմ քեզ վրա, դու նորից խառնվում ես քեզ չվերաբերող գործերին։ Ես էլ իմ խիստ չարացած արքա, ամաչիմ գիտի ում դեմ, աշխրքի, մարդկանց, թե աստու, չիմ գիտի, աշխարն աչքիս փուչ է դառնում, իբոր նայում իմ Ռամիգի օրին։ Նրա կինքին, նրա են մետ պատար արունաթաթախ ացին։ Ես ենց է բնութին ինձ տեղցի, ինչ անիմ, թակավուրը դունիս, հրամայ է թող գլուխս հատին, որ ես ենց իմ մտացում, թող ձերս կտրին, որ իրեն չպատկանող գործերի մեջ է խառնվում, ախար ուրն է մարդուս գործը, թե որ մարդն ու մարդկությինը չէ։ Կովործը երկն է, իմն ու դարդարը։ Գնա աստուց, ինձ գրիշ նորտալով խղճից ու մարդկությունից զրգիլ է, թե որ հետ են սելեր, իս աստուց խրով կուկենայի ու առազը շնորը երեսով կուշպրտեի։ Քրիստոնեին վայել խոսքեր չես խոսում, Սայատ։ Նա լավ մտածիր ասացներիդ ու արածներիդ վրա։ Դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, բոլոր պատշելի քարարկներդ ներում, բայց այնպես չանես, որ ինձ համբերությունից անես։ Դու ինձ համար շատ բարձր ես, բայց օրենքն ու աշխարհիս կարգերը ավելի բարձր է։ Օրենքը, օրենքն ասում է, արդար դատ է, չէ որ թագավորիս դուն, Վրաստանում տեր ու զորավարիս դուն։ Լռիր, Սայատ։
գիտես, որ ես քեզ սիրում եմ, բայց օրենքն ու աշխարհիս կարգերը ավելի բարձ են։ Ինչը բերից ինձ պատ, ինչի իմ եստի, ինչ վաստակեցի, կսկծարի սրդից բխած, մեկանի տավեր, մորմոգ սրդի տխուր, առաջնիր, ուչ ունչիչ, ինչ տվեցի ուհին, խալխին, ուրին հարազատ եմ, ուրն ենք անինց հարազատ եմ, Şalvacan. Vay te. Zayatnel moratsav mer aghperutinə. Palatakan papukyankə koştatsnume marturokin. Etpes mi khosek barekamneres. Iskakan barekamutinə heshis tertsum. U heshtutyamp el chi moratsum. Ինչ գիտիք, մեր սրտերից ավելի նրա սիրտը չի ցավում։ Քանի ուխտ է, կարոտ եմ նրա անուշ ձենին, ազիս տեսքին, ձիրարիվը, ես մեթիկա հացը թույնի պես իմ ուտում, որ նա միս հետ չէ։ Դե, վերցրեք թասերը։
Առաջին հասով մենք խմեցինք մեր բարեկամության կենացը, Սայաթնովայի ի կենացը, վերջի թասնել խմենք մեր բարեկամության ու Սայաթնովայի ի կենացը. Սայաթի կենացը. Արիկո, կդեր, Վարդան, ձիր հոգուն վերնիմ ես. Սայաթը, դո, Սայաթ ջան, Սայաթ, մուրդիս. Արուտի, ձիր հոգուն վերնիմ, ինչ լավ է, որ ամենքիդ մետի իմ տեսն. Հեյ, գալիսի։ Արուտի, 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 Սայաթ ջան, Սայաթ. Իմ աղպերտինք, այ, բրնաց թրչնին, թե գուզ մար կրտի հատիքներով է կերակրիս, էլի կինք չունի, տրի, գնա, ինձ մեն խլեցին իմ ազատութինը, չէ, նա միշտ իմ սրտումն էլի, իզ զիզանից հերացա, չէ, աղպերտինք, սիրտը, սերս, ձիզետը, ու այդ սեր նորից կու բերե ձիզմոտ. Ջան, Արուտին ջան, նիր կորած ու գտնված աղպեր, ոսկի խոսկիր ասեցիր, աղպերինք, բաս ինչինք, ով իմ ցավ նիմացավ, իմ դարդն ուրախութինը կիսեց, աղպեր է, այդուն հայ իշ չէ, ամա ադրբեջան ծինել է կիզնով հպարտ, հայնել ու վրա ծինել են դուրվուրդուն մարդիս, ամեն խոսկըտ ոսկի է, սրտի խոսկ է, Edens çe şalva. Usta dosti, Edens çe. Edens çe. Edens Ez tasa kes. Hoskirat malumi mari. Anarat makuri sahper. Oske parçuman lıtrats an mahakan juri sahper. Xmogan vunsku kştana. Dunkat ne akhpuri sahper. Աշխարսցով դուն մեջ ընավ մանգուկաս պրպուրի սաղպեր։ Բախում իմ թե ինձ էլ էրիս, անհանգչերի հուրիս, աղպեր։ Ուստադոստի, Սայաթ աղբորս պատվին մե, թարատ քոքի։ Աչքի զուրա։ Սայաթ ջան, չարատ տանեմ, հազար անգամ դունիս մի զուրախացրի, էս մի անգամ մե, թող մինքի զուրախացրի։ Հավա, չիս տեսնա, է, պիկաց։ Hangi hirona memek
մեդգունուն երկու դաղին ինչան է։ Մենոք հարան երկու աղին ինչան է։ Մե բաղման չին երկու բաղին ինչան է։ Հեյվանդ կուզետ հազատ ընգիրն մեմեք, Հեյվանդ կուզետ հազատ ընգիրն մեմեք, Հեյվանդ կուզետ հազատ ընգիրն Համատ ունեցով, յարիվ զերնեմ են դատքոնին, բլբուլին արդեմ են զրգող, խարիվ զերնեմ են դատքոնին, Մարդուս վստահութին չմնաց, դարի ձերնեմ են դատքոնին, դիպ խարնակիչ ու ավերող, չարի ձերնեմ են դատքոնին. Միտքսու պապագս միշտ աշխրքից ավի մասինը, խիղչի, նաչարի, տնանքի, բարու ու լավի մասինը, Սայաթ նովի խոսքը իրավ ու անիրավի մասինը, աղկտին զրգող, անխիղչ, հարուստի ձերնեմ են, դատքոնին, հարուստի ձերնեմ են, դատքոնին, ես սիմասելիքը արձախ, Հանից դենը թե գուզ դահիչը սապնաց թոքը վիզը սկցի, հոգ չէ։ Սայատ։ Աննա, ես կեզ գիշեր ինչիս, ինչ փորձանք է բերի ինձ մոտ, ես դու, ասա։ Հոսի Աննա։ Սայատ, իմ սեր, մեզ անջատում են իրարից։ Հայրս ինձ ամուսնացնում է իշխան չիկով անու հետ, եկող շապատ մեր հարսանիքն է Սայատ, ես կմերնեմ։ Իշխան, իշխան չիկով անու, առանց կու կամք հարցնելու։ Իսկում է հարկավոր կնոչ կամքը, հորս լոգ անրաժեշտ է, որ ես լինեմ կին հարուստ իշխանին։ Այդ իշխանը թեկուս չիկով անին լի։ Աննա, թե որ թանգ եկի զամամեր սերը, եկ հերանանք ես խանց, գնանք հերում է դիղ, գուզիս տանիմքիս հայոց երգիրը, գուզիս տանիմքիս ավելի հերու, Արաբստան, թե գուզ Հնդստան, մենակ հերու ես խանց, Աննա։ Մինչև կյանքիս վերջը կես հետեմ Սայատ, ես վճրել եմ, պար Thank you.
Aha! Բարյաջը ձեք համոզվել, իշխան! Ախ, չիկս! Իշխան Սիկովանի, ես սարարմունքը կիզամբատ իշչեր մնա, թե որ ես դիչլեր հարգելի իշխան ամիլախ վարին. Կրոնավոր մարդասեր իշխան չմնաց, զորն անզորին կերիլ է, մարդկանց վրա ճան չմնաց, ուս ես խանց! Լավ, ես կեզ շղտայակապ զնդար նետել գտամ! Իշխան, ամիլախվարի, ուրախ հիմքի զիմտանը տեսնելու, համեցեք, նստեցեք. Սայատնովա, դու արժանի չես նման պատվիմ, քանի որ դու չիմացար քո տեղը և չճանաչեցիր քո չափը. Իմացած եղիր, որ իշխան ամիլախվար ու աղջիկը մի ռամիկ երջիկ ինչի դառնա. Աղջի ու մարդկութենի դեմ խոսքերիս ասում իշխան, աստուծ ամենքին հավասար է ստեղծի մարդ, ու ես էլ իմանաս, որ ոնց ամեն մի ազնվակ անե ազնիվ, ու ոնց էլ ամեն մեր ռամիկ ստոր. Հայր, հայր, մի դատապարտիր նրան, մի անարգիր մեր սերը. Աղջիկս, սիրելի Աննաս, հասկացիր, որ ազնվականի պատիվը վեր է ամեն ինչից. Ինձ համար այլևս չկա կյանք և աշխարհ. Ես վանք կգնամ, թող վանքը ինձ համար դառնա գերեզման։ Չիմ քաշվի եկած մահեմեն, ռաղիփի տված ահեմեն, բրոյի բրոյի, թե գուզ ռաղ ամգաշ ահեմեն, չիմ տա, չիմ հիրացնի քիզ քու յարեմեն, բարե բարեմեն։ Ունեմ, որ պալատում նրա մնալը վտանգավոր է դառնում բոլոր։ Սայատնովա, հիմա ինչ կասես, մեղավոր ես թե ոչ։ Մեղավորի մարքա, թե որ սիրելը մեղքը։ Սիրելը մեղք չէ, երբ հավասարը հավասարին է սիրում։ Սիրո համար իշխան ու ռամիկ չկա։ Սայատնովա, դու ապերախտ եղար, մենք քեզ ձերկ պարզեցինք, մեր արքայական բարձությունից վեր բարձացրինք, իսկ դու վերն ու վարը մոռացար։ Աստծո առաջ վեր ու վար չկա, ամենքը հավասարին։ Սայատ, ներում են խնդրի արքայից, արքան ներողամիտ է, բարի, նա սիրում է քեզ, նա քեզ կների։ Թակուհի, ամենքից ձեր շնորհակալ եմ, ամամեբան իմ ուզում խնդրի իմ արքայից, ես աշխարում պարտամութին չիմ ուզում, վատ բանասին, յավադութին չիմ ուզում, իս մարդ մարդին, նամարդութին չիմ ուզում, իս ռամիկին, թավադութին չիմ ուզում։ Արքայական վճիրն արդեն կայացած է, իշխան ամիլախվարի, հանձնիր նրան նամակը։ Լսում եմ։ Այդ նամակով դու կներգայանաս աղպատի վանքի վանահորը։ Ես ինչ գործ ունի մարկա աղպատի վանքի վանահորհիդ։ Վերջ! Քեզ վաղուց էր պետք վանք, այսօրև էդ վանք, վանք, վանք։ Աննա, խեղճ Աննա… Այսուհետև քո գործը կլինի վանքում, վանականների և վանահոր հետ։
Դե գնա հիմա, աշխարհիկ մեղքերիդ համար աղոտ կարա։ Դե գնա հիմի, ուրդի քունն ասիս, այն դիել միրն ասա։ Ամեն մարդ չի կանա խմի, իմ ջուրը նուրի ժրենը, ամեն մարդ չի կանա կարթա, իմ գիրը նուրի ժգրենը, բունի յաթս, ավազ չի մանաս, կարապե, կարու կրենը։ Անցավոր պատյան է հոգու Ստեփանոս, հոգին պետք է պահպանել, հոգին է հավիտենականը, մնացյալը փուչ է, զին է աշխարը։ Հույսս չեմ կտրում Ստեփանոս, մազերս այս հնավանդ վանքի կամարների տակ եմ ճերմակացրել։ Քեզ նման համար շատերին եմ տեսել, բայց ժամանակը կոտրել է նրանց համառությունը։ Զուր է գավի սրբազան, զուր են քո քարոզնիրը, աշխարհը պինդ է կպել հոգուս, զուր է, էլ պոկ չէ գալու։ Ես էրթամ, պահ է իրիկնաժամի, դուն էլ պատրաստվիր աղոթելու Ստեփանոս, աղոթիր։ Ես ինձ մոտ կու աղոթիմ, սրբազան։ Աղոթիր, հաճախ աղոթիր, երկարորեն, ջերմորեն, աղոթքը կբացի աչքը հոգուդ կուրացյալ, աղոթիր Ստեփանոս, աղոթիր։ Դուս աշխարհկա, կինքիս դուս կինք, մարմնիս դուս հոգի։ Այ, այ, ես է կինքը։
ինչ ցանեցի ու ինչ իմ քաղում, ինչ գրեցի ու ինչ իմ շինում, ում նոքարն իմ հինի, ումն իմ ղուլուղանում, չթողեցին, որ խալխին նոքարութին անի, կինքս հերազի պես անցավ, ծարս չխերած գիտենակ։ Հաղցեր պարկս հիմի դարըն շատացիլ է, բուլ բուլի պես հեն դուր կուլան, վարդիս հարըն շատացիլ է, չին թողն վաղթին բացվելու հաղերում են բեզարի, շին թողն վաղթին է բացվելու հաղերում են բեզարի. Անմա, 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 Արթուն է Ստեփանոս,
Նորեն Քամանչյան, նորեն աշխարհայինը. Նորեն ու միշտ, քանի կրծքիս տակ սիրտս տրոփում է. Քնիր Ստեփանոս, հոգիդ խռովյալ է, չար է ժամը, առավոտյանք խոր է. Գուշ, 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 Դավիթ Ստեփանյան, Դավիթ Ստեփանյան, լսեցեք, թե ինչ ասում ես գյուղացին. Լսեցեք, ով Սուրբ Հայրեր, Իրանի Մուհամմեդ Խանը իր զորքերով մեր հողն է մտել և գնում է դեպի Թիֆլիս. Աշխարհին վայան մեղ քրիստոնեից, լացով ու աղոթքով սրի դեմ չիս կանգնի. Ինչ է դու ուզում ես թողնել կրոնավորի խուցը? Սրբազան, իս կրոնավորի մենակ պարաջայով. Մեղա կես դեր, մեղա. Մնքի խուցը ավելի ապահով կլինի կես համար, Ստեփանոս. Իս ապահովութին չիմ փնտրում, Սրբազան, ամենքիս պարտքն է դեմ կանգնել արհավիրքին. Հազար 795 թվականի սեպտեմբերը, աղա Մահմմադ Խանի հրոսակները ոտնատակ են տալիս Վրաստանը, ամենուրեք սփռելով ավեր, ավար, մահ, Խանի զորքերը գրավել են Թիֆլիսը, Սայաթ Նովան միացավ ժողովրդական աշխարհազորին, կռվի մեջ են զողվում քաջերը, իր քաջարի զինակիցներից շատերի հետ կռվում զոհվեց նաև Սայաթ Նովան. Աղով եկավ, ախով գնաց Սայաթ Նովան, երկով եկավ, վերկով գնաց Սայաթ Նովան, սիրով եկավ, սրով գնաց Սայաթ Նովան, սիրով մնաց Սայաթ Նովան.
շատ խուրսից գուխնդացիս կուգադրիսի վոնդի գողան հիպ կաղթր զենը դվիրգոնիս պացուրի դոտ խաղողան հիպ կաղթր զենը դվիրգոնիս պացուրի դոտ խաղողան Halkin esil dimazmara, asim abrigu atoğan, kani sağe sayat nove, şadban gudesniz kamança, kani sağe sayat